Մայրիդ գործարանի նախկին աշխատակիցները չեն դադարում ամեն 5-7-ի գալ կառավարության շենքի մոտ գործարանի վերագործարկումը թիվ 1 պահանջն է։ Մայրիդցիներին սակայն արդեն սկսում է մտահոգել ոչ թե այն թե ինչ պատասխան կտրվի, այլ որ առհասարակ արձագանք չկա։ Եթե կառավարությունը զգում է, որ այստեղ հավաքվել են մարդիկ, ինքը չի կարողանում ինչ որ մեկի իր խորհրդականներին բռնած են հավաքարարից, ասի մի հատ գնացեք իջեք տեսեք ինչի են եկել հավաքվել այս մարդիկ։ Ինչի՞ առհամարում Մայրիդցիներին, պատճառն ի՞նչ է։ Թող մեկի ուղարկի ինձ կամ ինքը իշնի պատասխան տա, ասի հարգելի ժողովուրդ, հարգելի Մայրիդցիներ, ձեր գործարանը չի աշխատելու, մի հավաքվեք ստեղ, վերջ, վերջացնենք գնայս գործը։ Մայրիդի նախկին աշխատակիցները պահանջում են, որ կառավարությունը իրենց վճարի նախկին պարտքերից գոյացած տուշ տուգանքները։ Երբ որ պետությունը բանվորին պարտք է, այդ պարտքի վրա տոկոս չի գալիս, բայց երբ որ բնակիչը համատիրությանը պարտք է, դրա վրա տոկոս է գալիս և չեն կարողանում վճարել, տալիս են դատարան, հարկադիր կարտորը գալիս է այդ տան ունեցվածքը տարան։ Ընդհանրապես Մայրիդի նախկին աշխատակիցները գործարանի վերագործարկումը համարում են ազգային անվտանգության հարց։ Մի հատ գործող պետական գործարան ասեք, չկա, այսինց են բանակ պահելու, սենց են ժողովուրդ պահելու, ամենահզոր քիմիական արդյունաբերությամբ երկիրն էր, չէ՞ մեր Հայաստանը, բայց սենց վիճակի կհասնեն։ Ինչպես և նախորդ շաբաթ, այս շաբաթ կրկին կառավարության դիմաց էին Continentex կարի ֆաբրիկայի աշխատակիցները, կանայք, որոնք հագուստ են կարել ոստիկանության համար, արդեն 4 տարի է չեն կարողանում ստանալ իրենց 8 ամսվա աշխատավարձը։ Ոչ ոք չի ուզում մոտենա, իջնի, գա, մի հատ ասեն թեկուզ, որ գիտեք ինչի զուր մի եկեք, մենք ձեզ փող չունենք տալու, մենք աշխատել ենք, չեն ուզում վճարեն մեր աշխատավարձը։ Ֆաբրիկայի աշխատակիցները դիմել են նաև ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանին, բայց որևէ տեղաշարժ չի եղել։